24-ի զրուցակիցը զինված ուժերի գեներալ-մայոր, Արցախյան ազատամարտի մասնակից, Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար նախկին Արկադի Տեր Թադևոսյանն է, բարև ձեզ, պարոն Տեր Թադևոսյան։ Հիմա Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող պատերազմի որ փուլում ենք մենք եւ օրերս Արցախում եք վերադարձել, եք ինչ իրավիճակ է առաջնագծում։ Դե մենք ամեն ինչ պաշտպանության նախարարությունն է գիմանում Արսեն Նավալյանից, ինքը շատ լավ մեզ բացատրում է։ Մենք ունենք սա 400 ջոկատ, որը գնում են, գալիս են, իրանք պատում են, ինչ է պետք, ինչ պետք չի։ Մի տեսեք, այնտեղ վիճակը այն է, որ չէ, սա Ղարաբաղ, նու սաղ չի, բայց մեծ տարածքը սև օդել է, այդ վառել են ամեն ինչ։ Հիմի խնդրանք են ունում, որ շտաբ իրանց սև մաս խալատներ կարեն, մենք կանչել ենք այդ գործարարներին հիմի շտաբ տալիս ենք, որ իրանք մենք շատ մեծ կապ ունենք, էլի։ Երկրորդ, ասենք, հրամանատարն է եկել մյուս ջոկատից, ամենաուժեղ մեծ ջոկատն է, այդ Արտուր Ալեքսանյանն է եկել։ Դե մի քանի ջոկատներ են, ու այդ ջոկատները մեր վիճակը մեզ ռեալ այն օրիչա շատ դժվար վիճակ է, այդ վիճակը, այդ դժվար վիճակը ոնց որ տիրապետում են մերոնք, ու այն ինչ որ պետք է հաջողության հասնենք, պատրաստվում ենք, ոնց որ թե ուզում ենք Ալիևին մի փոքր նվեր տանք, պодарок какой-то, հա։ Այդ ունենք այդպես հեռատեսական բաներ, որ մեր դրական կողմը կյանի։ Մենք ունեցանք սիրիական բանդիտի, աղապիշերական, այդ գազանությունը, այդ բաները, իրանք ոնց որ թե Ադրբեջանը շատ քիչ մարդ ուներ, խեժերը այնտեղ 10 միլիոն ասա, 80 միլիոն բաներ, Թուրքիան էր, որոնց իրաց օգնում են ամեն ինչով։ Հիմա այդ Սիրիացի այդ աղաբեկիչներ, հա, ճիշտ է։ Հա, հիմա իրանց էլ են կանչել։ Այդ ուժի դեմ շատ դժվար է դիմակայել, կռվել հետները, բայց մենք տենում ենք կամաց-կամաց ուժե իրանց թույլ կողմերը իմանում ենք, ոնց է, ու հիմի մենք սպասում ենք այն փուլին, որ պետք է ունենանք հաջողություններ։ Նշում եք, որ Ալիևին նվեր է սպասվում առաջիկայում, դա նշանակում է, որ պատերազմի ինչ-որ մի փուլում հաջողությունը կարող է լրիվ այլընթացքով տեղափոխվել, այսինքն փոփոխության ենթարկվել։ Հաջողությունները մեկ տարածքներ ենք գրավում, տարածքները, որը կարելի է ասել, մեր տարածքները մենք ազատենք, այդ ոնց որ թե նվեր չէ, նվերը իրաց տարածքները մենք մի քիչ գրավենք, էլի, այ դրանց ենք մենք պատրաստում, ուժերը հիմի դրանք ենք պատրաստում, մեր տարածքները ազատ են ու այ մի քիչ առաջ գնալ։ Բաքվի համար հիմա ծրագիր մինիմումը որն է, Շուշիի գրավումը, պարոն Տեր Թադևոսյան։ Ես իրանք սկզբից ունեն ծրագիրը, որը ծրագիրը կազմել էր ու ղեկավարում էր Թուրքիան, Էրդողանը։ Իրան ծրագիրը առաջի փուլը պետք է հայաթափեն Ղարաբաղը, երկրորդ փուլը պետք է աներ կարող մի քանի տարի հետո ինչ Հայաստանը։ Դուք իրանց ստիպեցին Ալիևին իրան այդ ծրագրի մեջ Օսմանական իմպերիա ստեղծելու համար իրանք ստիպեցին Ալիևին, որ ինչա այդ պատերազմը սկսվի, հիմի չեմ անում Ալիևը ինչ վիճակի է, ո՞նց վիճակի, ինչ վիճակի է, գիտեմ, որ ինչա, այնքան է իր Ban lavașe, încă amenici nici orunesa, tehnica corstrez, dronele corstrez, adică uner, arași puli jamanak, o teilaner, de șat corstrez unesa, băieți corstrez turcile irans bancanet, băieți masnaged nerșenuna. Irak, pentru că șase încă Irak, Pakistan izben, Rusia izben, Iran samar, aiet berognere, u krognere, ekane efectiv şen. Irak anțanot dega, ce ne manu, u Irak mer հերոսական զինվորների սպաների դեմ են կռվում, ոչ թե ասենք Սիրիայում են կանային մի օրվա երկու օրվա մեջ մեծ տարածքները։ Դրա համար ասենք ինչ ունի Ալիևի ծրագիր, այդ ծրագիրը Իրան ստիպում է Էրդողանը։ Ալիևի ծրագիրները ինքը վաղուց կասել որ խաղաղություն, բայց Էրդողանը իր ծրագիրը ուզում է միջև վերջ տանի, որ ինչա այդ թափի Ղարաբաղը։ Բայց հիմա Շուշին իրենց ծրագրի մեջ է մտնում, Շուշիի գրավում այսօր կասետային զենքեր են կիրառել, Շուշին գրավել, Լաչինը գրավել, այդ իրանց բանն է, սեստո մասի ինֆորմացիա, մինակ զենքով չեն կռվում, չէ, կռվում են շատ կոմպոնենտներ կան, մեկն է այն որ ինչը այդ ստրես ասում են գյուղը անցնում են, գյուղը չեն վերցնում, գյուղը անցնում են, մի հատ բան են դնում, ասում են այդ մեր գյուղը մերն է, հա։ Հիմի Շուշի վրա կրակեցին, մոտեցան այն ուժերը, որ բան են, փոքր ուժեր են, բայց պատրաստած ուժեր են, մոտիկացան, բայց մի հետ շպրտեցին, ոչ Շուշին, ոչ Լաչինը իրանք չեն կարող վերցնել, էլի։ Դրա համար ասենք ինչա իրանց ծրագրի մեջ կա Շուշին ու Լաչինը, բայց առաջին հերթին այդ ծրագիրն է, բայց այդ ծրագիրն է երկուսն է տապալվում են ու ռեալ չէ, իրանց Հիմնականում հարավային ուղղությամբ է թշնամին այս պահին որոշակի առաջ խաղացումներ գրանցում, ինչ կարող եք ասել, հատուկ են թիրախավորել հարավային հատվածը հաշվի առնելով հարթավայրային։ Իրանք երկու կողմի հարավային ու հյուսիսային պրոստ հաջողություն ունեցան հարավային ջաբրելի կողմից, այդ կորուստները կապածը այդ քանակի տեխնիկայի ու մարդկային ու այդ դրոնների շատ հարցեր կան, որ ինչա մենք հայերը, հայ բանակը, մենք պատրաստ ենք պաշտպանել, կարող է դաժե չպաշտպանենք, մենք կռիվ չենք ուզում, մենք ուզում ենք պաշտպանել, կարող ենք պաշտպանել, մի քիչ առաջ գնանք, այնդ մենք մեր թշնամին եղել Ադրբեջան, բայց ես ուժ ասեցի, մեր թշնամին իմի ավելի շուտ կարանք մենք ասենք Թուրքիան է, մի քանի անգամ շատ էր մեր ուժերից, իրանք պետք է մեծ հաջողություններ ունենային, ասենք օրական պետք է մի 10-15 կիլոմետր առաջ գնային այդ ուժով, բայց իրանք դեռ մի կիլոմետր չեն գնացել, 800-900 կիլոմետր են գնացել օրական, դեռ իրանք է իրանց նպատակին չասան, մենք է այդ ուժը հետ մխեցինք ու հետո կայնացրեցինք, հասկանում եք, մենք կայնացրել ենք, հիմա մեր նպատակը մի քիչ իրանց հետ շպրտել, հա։ Հնարավոր կլինի արագ վերականգնել, մեզ կհաջողվի արագ վերականգնել նախկին սահմանային պատկերը, այսինքն հետ մղել լիովին թշնամու առաջ խաղացումը։ Գիտեք ինչ, այդ հարցը շատ դժվար է պատասխանել, էլի, այդ չի կարելի թշնամուն ասել, մենք ջարդենք, Բաքու հասնենք, բայց այդ ուժը մեր դեմը, այդ ուժը կանցնել է ու այս վիճակին հետ մենք ունենք, այդ էլ մեր հաղթանակն է, ինչա մենք կարողացանք կանցնել, բայց վերջում ինչա սաղ տարածներն մենք հանձնել ենք դժվար է բայց ես ասեցի ինչա տեղ կենի ուժը մեր պաշտպանության նախարարը տունը լավ պլանները կատարել աշխատում են դրան մենք մի բանով ուզում ենք օգնել իրանց կօգնել կան ու հավատում ենք ինչա ai taraskerkene vordor yet kshprtnenk mikche iran tarasnere kvertsenenk to es et nver et kogmits kerneli Պարոն Տեր Թադևոսյան Ադրբեջանը նաև Հայաստանի սահմանի ուղությամբ է հարվածում հարավային Կապանի շրջանի Դավիթբեկ գյուղն էր նախորդ օրը պատերազմական գործողությունների վայր դարձել երբ ադրբեջանական բանակին հաջողվեց Խուբաթլու հասնել Պատերազմը արդյոք հասնում է նաև Սյունիք եւ Ադրբեջանը արդյոք կարող է նաև Հայաստանի Հանրապետության տարածքը թիրախավորել ավելի ինտենսիվ Գիտեք ինչ, ստեղ ինտենսիվնից էլի իրանք ոնց որ թե մեկ-մեկ կրակում են ու всё։ Իրանք չեն անցնում սահմանը, չեն բան, իրանք կրակում են։ Իրանք եկան զեկոզ նամտերքունն որ կրակում են մեր սահմանները։ Հիմի այդ ագրեսիա էլի Հայաստանի դեմ կոլեկտիվնի դոգոր ընդ մենք ունենք, իրանք մեզ պետք է օգնեն։ Իրանք պարտական են, ոչ թե մենք պետք է խնդրենք, ոչ դե գրած է, մեկ մի պետության վրա մեկ հարձակվի, սա պետք է օգնեն։ Բայց մենք դնում ենք պետությունները, որոնք պետք է օգնեն, ավելի շատ Թուրքիային են օգնում։ Այդ Բելարուսիան իրանց օգնում է, Կազախստանը մի քիչ կօգնի, հա։ Դե մնաց Ռուսաստանի պարտականությունն է դե Ռուսաստանն է ոնց որ թե անհասկանալի ինքն իր խնդիրները ունի բայց հենց հարձակվեն Հայաստանի վրա պարզ Պուտինն ասաց որ ինչա ինքը զորքերը կուղարկի որ պաշտպանի Հայաստանը Թե Արայիկ Հարությունյանը թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը դիմել էին Վլադիմիր Պուտինին միջնորդությամբ որպեսզի իրենք կարողանան Պուտինը կարողանա այս գործողությունների դադարեցման համար քայլեր ձեռնարկի Փաշինյանը անգամ խնդրել էր որպեսզի հստակեցնի Հայաստանի վրա հարձակվելու դեպքում կոնկրետ ինչ օգնություն աջակցություն պետք է տրամադրվի Ակնկալել այս պահին Ռուսաստանից որ կարող է ուղիղ մասնակցություն ունենալ Գիտեք, այդ գործողությունները գաղտնի է պայման։ Գաղտնի պայման դրա համար ինչա Ռուսաստանը ուզում է ցույց տա, որ ինքը Ադրբեջանի ու Հայաստանը իր համար մի բանի վրա են, էլի։ Հարթության վրա են։ Ու մեծ չի կարա տարբերվի մեկին օգնի, մեկին չօգնի։ Ու այս պահին Պուտինը իմ Karzakov շատ դիպլոմատիչն է, դիվագիտության գեզող ագնում, օգնել իր օգնությունը չկա ուղիղ Ռուսաստանի օգնությունը, բայց Ca այն օգնությունը, որ կարանք ասենք չի խանգարում մեր բարարարներին Հայաստանի, Ռուսաստանի լուրջ որ գումարում ունենանք տեղափոխել մեր մոտ նոր տեսակի զենք ու մտերք այդ զենքերը, որ հիմա մեզ պետք է, մենք դրոների դեմ մեզ շատ զենք է պետք, մերոնք շատ լավ ստանում են ու մի քիչ է Ասենք այն տեխնիկան ունի ստեղ 200-200 բազա Գյումրի այնտեղ Կրասուխը կա էլի ՌԵԲ ռելեկտոննե բարբի մեզի օգնում են հա ոնց որ պետք է չէ բայց մի քիչ օգնում էլի էլ շնորհակալ ենք էլի իրան մենք տեսանք որ մեզի մենակ Ռուսաստանը օգնեց հա Ինչու է աշխարհը խուլ այդ դեպքում, եթե մենք միայն այս դեպքում Ռուսաստանից ենք որևէ բան ակնկալում, աշխարհը ինչու է լռում, 3 անգամ հրադադարել, որևէ բան չեղավ։ Դե գիտեք, աշխարհը կա աշխարհ, մենք սովորենք, ասենք, Սկրիպալ դեպքը պատահեց, նավիչոկ, ասենք աղջիկը ուտեն, ամուսինը գնդապետը Սկրիպալին, տեսակ ինչ արեցին Ռուսաստանի հետ, իմի Նավալնի, տեսակ մի հոգի համար ինչ արձագանք անցկացա, Եվրոպան ու Ամերիկան սա երկիր է, ու հիմի Էրդողանը դրանից առաջ, ասենք քուրդերին, իրաք քուրդերին սպանել, հետո սիրիացիք, հետո Իրաքում, հետո քիտակոհեզիվը, ամենտեղ ինքը արոն թափեց, ամենտեղ եզդիներին տեսակ ինչ արեց, ու ոնց որ թե ինչա 1000 հոգի սպանեց, մի հոգի համար տեսեք Նավալնի համար ինչ արձագանք ամեն դե հիմի մենք դրա մասին այդ մտածում ենք ու տուփիկի մեջ ենք մտնում ոնց կարելի օրական 100 հոգի մարդ զոհի անմեղ մարդիկ զոհեն իրաց կրակեն ու մի մարդ համար տենց 100 մարդը մի մարդը ոնց որ հեչ 100 մի մարդը ասենք մի քաշ ունի որ ինչա պետությունները հավաքում են ու մի պետության դեմ տենց գործողություններ են անում որ ասենք Եվրոպան Ռուսաստանի դեմ անում Եսիմ մենք շատ ենք սիրում բան Եվրոպային, հա, սաղ աշխարհին, ամենտեղ ոնց որ թե նայում ենք, ոնց որ թե այնտեղ շատ բաներ կա, ճիշտ է, դեմոկրատիա կա, բան, բայց անմարդկային իրանք ունեն չափը չկա, անչափ Այդպես ձենը կտրելը ոնց որ հիմի կտրում է, իդե իրանց երեսն է ցույց տալիս, Եվրոպայի երեսն է ցույց տալիս։ Չեմ անում, դրանից հետո մենք էլի Եվրոպա կսերենք, թե չէ։ Պարոն Տեր Թադևոսյան, պատերազմի 38-րդ օրն է։ Ձեր խոսքի ընթացքում սկզբում ասացիք, որ մենք բարդ փուլում ենք, դժվար վիճակում ենք, թեև այո, մենք կարող ենք նաև հաջողություններ գրանցել։ Երբևէ այս օրերի ընթացքում համեմատական տարել եք Արցախյան ազատամարտի հետ։ Արդյոք որևէ նմանություն կա այս եւ այն պատերազմի բարդ փուլերի միջև։ Չէ, դաժե մենք որ թվի պատերազմի մասին ենք խոսում, ասենք 91-94 թվի այնտեղ կա այն որ ինչ կարանք ասենք Հիմի Ադրբեջանը ոչ մի անգամ մինակ չի կռվել, այն ժամանակ ինքը ուներ Դաշնակից սովետական միությունը, սովետական բանակը, ու ասենք Ադրբեջանը միշտ ունեցել է իր Դաշնակիցը մեծ պետություն, որը ասենք Հայաստանի դեմ էր, Հայաստանը էլի մինակ էր, հա Հետո երկրորդ ինչ կարելի ասել, որ ինչա այն ժամանակվա կռիվը ու այս ժամանակվա կռիվը մենք կարանք ասենք այն ժամանակ կռիվը զենքի կռիվն էր, այդ ավտոմատ, բան, թվանք, բան, պուլեմետ, բան, ու այդ դրոնների կռիվը չէր, այդ վысокоточное оружие, այդ ասում են, ավիացիա չկար բայց մեր ժամանակ 91-92 ավիացիա իրական մենք չունեինք այդ երկու փուլի այդ երկու տարբերակ կռիվը բերեց որ ինչա մեր ազգը ցույց տվեց իր լավ կողմը то есть իր ինքը չ Ասես որ զինվորական օրենքները ասում են քուվը հարձակում են դու պետք է հարձակվես սքան մարդ պետք է ունենաս օրենքներ կան ասենք դու հարձակում ես քո դեմ պետք է սքան դե բայց այդտեղ չեղավ է հաշվարկը, մեր հաշվարկ եղար, մենք շատ քիչ մարդկային ռեսուրսով այդ պատերազմը կրեցինք, բայց կարանք ասենք, որ մինակ այդպես մենք չենք հայեր էլի, այդ է զինվորական օրենքների մեջ 2000 տարի առաջ չինական Սյունձինը պալկավոդից էլի Սյունձինը մեն հրամանատար էր, ասեց այդ մարտական ոգին ուժեղը, ինքը իրեկական ուժեղանում է, իրեկական ուժեղանում ենք, այդ հենց Շուշին են դերցնենք, Շուշին պաշտպանում էր 2500 հոգի, մենք 3000 հոգի էլ 2900 հոգի ունենք, գրավեցինք, բայց պետք է ունենանք 7500, էլի 10000-ից չափ, բայց գրավեցինք, etcan. Edo aveli motiv ca să Napoleon dramasin grele, once moralni duh увеличивает 3 раза сила у кого солдата, который моральный дух силен. То есть մեր այդ հայրենասիրությունը, այն ինչ որ մենք անցել են մեր պապերը 15 թիվ, 15 թիվ չթողել են այդ հերոսությունը ինչ մենք մեր հայ զինվորին ու հայ ժողովրդին կար, այդ պատերազմը ցույց տվեց, իմի այս պատերազմն էլի է ցույց տալիս, էլի մենք կռվում ենք մեծ քանակի բանակի դեմ, տեխնիկայի ու մարդկային քանակի դեմ, ու ոնց որ թե այդ չենք բարդվում, էլի։ Բայց այսօր մենք կարող ենք գնահատել, այսօր Արցախի ամենադժվար օրեր են, թե 90-ականներին Արցախը Սաղ Ադրբեջանը, այդ մեր բարեկամությունը ու մեր կապերը Ադրբեջանի հետ լավ ու վատ կողմ անդվերցնես, կարենք ասենք 50-50-ի վրա, դաժե կարողա լավ կողմը 60 եղներ վատ կողմը, բայց այս տարվա մեջ Ադրբեջանն է ցարած, մենք ոչ թե իրանց մեր լավ կողմը, մենք դարձեցին մեր մենք իրանց թշամին դառնանք, էլի, հիմի այդ գազանությունը ու ինչ որ իրանք անում են, ասենք գլուխ են կտրում, էս են անում, դրանից առաջ են տապորով խփեց Ռամիլը, Սաֆարով, էլի, то есть այն պուլը հարցրեց, որ հիմի մարդկային կռիվ չի, հասկանում եք, ասենք մի քանի օր մեխանիական ցույց են տվել, ինչ են անում մեր գերիների դեմ, то есть այդ գազանությունը, հիմի ամենագլխավորը մարդկային բանը, ու ասենք այդքան զինամթերք կա մեր բանի վրա թափում, մեր քաղաքների, մեր ժողովրդի գլխին, այն ժամանակ այդքան զենք ու զինամթերք չկար ու այտենց բան չկար, զինամթերք точное оружие, фосфорное оружие. То есть они полно онча иранцы узмен верацнен, верацнен. Иранцы Карабах петка вочмият хай чапри. Если ман, янды итенс иран канден, анде иранцы жовтне чикарапри. То есть այն ինչ որ կար առաջի փուլը ու հիմի մեծ տարբերությունը, այն տարբերությունը ինչա հիմի շատ դժվար վիճակի մեջ ենք մենք, ու մենք իրանք չունենք, մի քիչ է թուլացնենք, մենք թուլացնենք, մեզ կվերացնեն, այդ գազանությունը, այդ ցույց տալը Ադրբեջանում ինչա հայերին պետք է վերացնենք, այնտեղ մի հատ Ղարաբաղի ֆուտբոլի Ղարաբաղ կա ֆուտբոլի, որ տրեյները ոնց են հայերեն ասում, մարզիչը, ինչ ասի, ասում է հայերին մեզ փոքր երեխա պետք է հասկանում եք, չէ, այդ իրանց ինչքան որ վատ անմարդկային բաներ ու անել ու խոսալ, ասենք սաֆարեպես ու հերոս են տալիս, Երևան են անում, այդքան պատիվ ու հարգանք ունեն Ադրբեջանը, ուժը այդ ջահելությունն էլ է սկսել, հիմա շատ դժվար է Ադրբեջանի հետ լեզու գտնել, ադրբեջանցի այդ պետական մակարդակով դաստիարակվում է հայերի դեմ ադրբեջանցի, то есть մենք ai պատերազմ խաղաղություն է կարողանի բաներն էլի վաղը ասենք խաղաղություն էլի մենք կունենանք այն որ ինչ առաջ չենք ունեցա այդ գազանություն անմարդկայությունը այդ փուլը այդ հիմի մենք ունենք Հիտլերի ծրագիրն է ֆաշիստական իդեալոգիա ֆաշիստական это самое это շատ Vat Yerevuta im Karzakov văște hairi hamar, băieți, et martcuțian hamar. Gide că verșum mecarang asencor et sa văște hairi dema. Erdogan mișta sumer et mișceti stroit, a? Nici asum. Asumă din mer cazarmena, et vordorian minaret, это наши штыки, мусульмане наши солдаты. То есть и инак уже потрастумен во что хайридем, это Германия, те Франция, те нумек ими Германия, араш Меркель едер проблемы, ими Франция, Америка. Инак парта сменк менк ими 800 milyon kavakeng, o et mer harcele sakluzeng. Voște mek hayres et saragere teselen cu tenumek Osmanske imperiye, bazi sahi ashkara chitenum İran kinci saragirune. O Erdogan'ın sağ ansluma. Erdogan'a voşmek inçilisum, voşmek yede engeritun çiyanı. Даже anuma Putin'in mek meşkiz danaka bananum. Դուք խաղաղապահների տեղակայման մասին ինչ կարծիք ունեք, հատկապես ռուս, որովհետև վարչապետն ասել էր, որ ռուս խաղաղապահների տեղակայումն է հենց ամենաօպտիմալը։ Աշխարհում շատ երկրներ կան, որ այդ խաղաղապահները ու ոչ մի երկրում են իրանք, ասենք, կան առաջի, ասենք, փոքր ժամանակ, ասենք, մի տարի, երկու տարի իրանք դրական, հետո իրանք ուժե ոնց որ թե երաշխիք չի որ դրանից հետո ասենք մի տարի երկու տարի մենք կարանք իրանց այդ խաղապարները ուժե այդ բանի մեջ կմտնեն ու դրական դեր չի խաղալ է կարող ես սխալվում եմ բայց ինչքան որ գիտեմ սովետի ժամանակ հիմա որտեղ այդ խաղապարներն այնքան մեզ դեր չի խաղում Ամփոփենք վարչապետն ասում էր պատրաստ ենք գնալ փողզիչումների եւ ասում էր այդ փողզիչումները կարող են լինել ցավոտ։ Ինչ եք հասկանում այդ ցավոտ փողզիչում ասելով դուք։ Գիտեք ինչ ես չեմ ուզում այդ քաղաքականության մեջ մտնել ու չեմ ուզում դրա մասին խոսալ։ Գիտեք ինչ ամենը ունեն իր կարծիքը էլի։ Հիմա ես փուլա որ ինչա պետքա ստիպել են մեզի, մեզի ստիպել ենք, մենք ունենք էլի եմ ասում, այնպես թշամի ուզում եմ մեզի խեղթ էլի, ինչա մինչև վերջ մենք չկործնենք մեր կարանք շատ դիմակայենք, շատ մի տարի, երկու տարի, բայց այդ կորուստները, մարդկային կորուստները մենք ունենք, որ ասենք 90% մարդու դաշտում է բնակիչները ունեն կորուստներ այդ կորուստները մեր շատ քիչ է էլի մեզ համար ասենք մի հոգի ու թուրքի համար 10 հոգի չի կարելի ասել այս բան ցավալի է դες բան լսել բայց Ես չեմ ուզում էլի, բայց ես չեմ կարող իմ ստիպել, որիչա պետք է այն տարածները մենք մարդու դաշտում կրել ենք իրացալ, Բայց կարող է տենց է պետք է հասկանում եք ժամանակը ամեն ինչ փոխում է էլի մի ասել վարչապետը ճիշտ չի սենց պետք է անի սենց այդ ժամանակը չի էլ դրա մասին կան հրամանատարներ ուժը ես խոսացել եմ բանեմ արե հա քեսը դեմին քեսը սեն քեսեն հա մի կարծիք չկա էլի շատ ցավալի հարց է բայց այդ հարցը վայտեմ մեր օգտին կեղն էլի